ասում են ասա ինչ գիրք ես կարդում, կասեմ ով ես դու, ես էլ ասում եմ, ասա թե տանդ ինչ գրքեր ես պահում, ես էլ կասեմ թե ով ես դու, և ինչպիսին ես դու։ Միայն գեղարվեստական գրականություն չէ, ասենք Սարոյան չի միայն, այստեղ Բերգման կա, այստեղ կա Ֆելինի, այստեղ մի ամբողջ կինո ստեղծության, կինո աշխարհ կա այս գրադարանում, փիլիսոփաների գրքեր եմ պահում, որտեղ ես ինչու եմ պահում այդ գրքերը, որտեղ դա քեզ հնարավորություն է տալիս ընկերություն անել Պլատոնի հետ։ Ինքը քո տանն է։ Ինքը քո տանը ապրում է, դու կարդում ես իրան, մտածում ես, երբեմն իրան ինչ-որ բան ես ասում, այդ ջին ինչ-որ բան ես գրում։ Տարեդարձի ինքնանկար հաղորդման այսօրվա հյուրն է արձակագիր, կինոգետ Դավիթ Մուրադյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ուրախ եմ, որ մեր տանն եք։ Պարոն Մուրադյան, ինչ կպատմեք ձեր մասին, որտեղից եք սերում։ Սովորաբար գրողի համար դժվար է իր մասին պատմելը, սակայն երբ նա գրում է, ասենք գիրք կամ պատմվածք, իր ինքնությունը, էությունը կամ հիշողությունները դաջվում են այդ գրքի մեջ։ Այս գիրքը, որ հիմա սեղանին դրված է, Երևանի սառը ջուրը վերնագրով, որովհետև եսի բնե երևանցի եմ։ Երևանը իմ բնօրանն է։ Եվ եկավ մի պահ հասկացա, որ պետք է ես երևանյան պատմվածքներ գրեմ։ Որովհետև կան բաներ, որ այսօր միայն ես եմ հիշում։ Մարդիկ, որոնց այսօր միայն ես եմ հիշում։ Փողոցներ, որոնք այսօր միայն իմ հիշողության մեջ կան, որովհետև Երևանը անճանաչելիորեն փոխվեց։ Եվ ես համարեցի դա մի տեսակ սրտի պարտք։ Եվ գրեցի այդ գիրքը, իհարկե առանց շտապելու, որովհետև շտապելով գիրք գրել չի կարելի, որովհետև գիրքը և fast food-ը տարբեր բաներ են։ Չի կարելի։ Դանդաղ էի գրում էի հետո մի հատ էլ մաքրագրում էի անպայման, ձեռքով։ Գրում եք ձեռքով։ Միայն գրամեքենայով, տեսեք այնտեղ նախապատմական գրամեքենա կա։ Գրամեքենայով հոդված է հնարավոր գրել։ Հոդված ռացիոնալ աշխատանք է հոդվածը։ Պատմվածքը գրում ես ձեռքով, որովհետև այդտեղ պիտի ներաշխարհդ էլ աշխատի։ Հոգիդ էլ պիտի աշխատի։ Գրիչը հոգու կնիքն է։ Ագիտեք գրիչը բան է, մի քիչ մոգական բան է։ Իր մեջ ինչ-որ միստիկա գոյություն ունի։ Որովհետև աչ ձեռքդ է աշխատում, այս զարկերակը ուղիղ դեպի սիրտն է գնում։ Ինքը աշխատում է, ինչ-որ բան փոխանցում է։ Եվ այո, ես որ ասում եմ միստիկ, հայերը հնուց անտի, ասել են թուղթուգիր, կախարդական, ինչ-որ խորհրդավոր, ինչ-որ ճակատագրական իմաստ են դրել, չէ, թուղթուգիր, երբեմն բացասական, երբեմն ուղղակի անխուսափելի, ասենք ճակատագրական անխուսափելի է։ Եվ ինչ որ դու գրում ես ըստ քո ճակատագրի, գիր բառը այդտեղ աշխատում է, ճակատ և գիր։ Ինչ դու գրում ես ըստ քո ճակատագրի, այսինքն քո ապրած կյանքի։ Պարոն Մուրադյան, ձեր գերդաստանը շատ հայտնի է։ Այնուամենայնիվ այսօր ցանկանում ենք, որ դուք նորից մեզ ներկայացնեք ձեր գերդաստանի պատմությունը։ Շնորհակալ եմ, դուք հավանաբար ուսումնասիրել եք, դա գնահատելի է ինձ համար, որ հարցազրույցի գալուց առաջ նախնական հետազոտական աշխատանք եք կատարել։ Այո, մեր գերդաստանը եղել է հայտնի, իր ժամանակի մեջ է եղել հայտնի, որտև այդպես է, յուրաքանչյուր կենսագրություն իր ժամանակի մեջ է։ Հայրս եղել է դերասան պատանի հանդիսատեսի թատրոնում։
Մայրս օպերայի եւ բալետի թատրոնում էր պարոհի էր։ Այո։ Այդ իմաստով նրանք իրենց ժամանակի մեջ եղել են ճանաչված եւ սիրված։ Հետո արդեն հորս սիրում էին ուսանողները, որովհետեւ արդեն երբ տարիքը առավ, թատերական ինստիտուտում էր աշխատում։ Եվ ուսանողները սիրում էին նրան, որովհետեւ նախ ինքը բավականաչափ բարյացակամ մարդ էր։ Հետո ուներ մի սովորություն, որը այդքան Երևանում տարածված չէր, ինքը խոսում էր դասական հայերենով։ Առօրյա խոսքում։ Ոչ թե լեկցիա կարդալիս, այլ առօրյա կեցաղային խոսքը նրա դասական հայերենն էր, որովհետև նա ավարտել էր Հալեպի Հայկասյան դպրոցչեմարանը։ Այնտեղ այդպիսի հայերեն են արմատավորել։ Պարոն Մուրադյան, ում անունն եք կրում։ Գիտեք, ուրեմն վիկինգները հայրենաբարոց էին, չէ՞։ Այո։ Բայց դրանք նավորդ էին, իրենց նավերը ակոսում էին, չէ՞, ամբողջ Հյուսիսային ծովերը։ Վիկինգները այսպիսի խոսք ունեն, կամ ունեցել են, ինչ անուն դնես նավին, այդպես էլ կլողա։ Դե հիմա մարդն էլ է այդպիսին։ Ինչ անուն դնում ես, ինքը ըստ դրա էլ ուզած չուզած ապրում է։ Իհարկե ես թուրքեծակի չեմ բանեցրել ինչպես իրական Սասունցի Դավիթը, իսկ ես վստահ եմ, որ նա իրական պերսոնաժ է։ Որովհետև Հորինովի պերսոնաժը այդ աստիճան կենթանի եւ բնութագրական չէ, ուրեմն ժողովուրդը ճանաչել է այդպիսի մի տղայի։ Որ տարիքից եք ձեզ հիշում։ Մանկության ձեր ամենավառ հուշերից այսօր մեզ կներկայացնեք։ Մի քանի այսպես ստոպ կադրի նման հիշողություններ կան, որոնք ուղղակի աղոտ, կարծես թե այդ լուսանկարը վաղուց խունացել է, աղոտ հիշողություն, ես փոքր եմ եղել, էմոցիոնալ ազդեցությունը երևի եղել է ուժեղ այդ դրվագի, դրա համար տպավորվել է։ Օրինակ ես հիշում եմ, որ կարպետի վրա նստած խաղում էի, կարպետի վրա երեխան որ տարիքում է խաղում, 5 տարի կամ 5 տարեկան չէ, կամ 6 տարեկան չէ, մի մարդ մտավ տուն։ Քանի որ ես ներքևում եմ կարպետի վրա եմ, ես տեսա նրա այն ժամանակ ժողովուրդն ասում էր սապոգները, ամբողջովին փոշոտ։ Ես զարմացած նայում էի այդ սապոգներին։ Ինքն էլ ես զգում էի, որ ինձ է նայում։ Հետո ձեռքին ճամպրուկը տեսա։ Ճամպրուկը այսպես։ Դրել էր գետնին։ Ծանր էր երևի։ Հետո ես իմացա, որ ավակ հոր եղբայրս է, որ վերադարձել է Աքսորից։ Ստալինյան Աքսորից։ Մինչև եկել հասել է Հայաստան գնացքներով, չէ՞։ Այդ սապոգների վիճակը պատկերացրեք։ Այդպես էլ եկել հասել է, նա 38 թվականին ձերբակալվել է հակասովետական ագիտացիա մեղադրանքով։ Դրա համար չէին գնդակահարում, դրա համար ուղղակի աքսորում էին։ Այդ պատմությունը ինքնին կինո է, գիտեք, մարդուն գալիս տնից տանում են, ասում են դու հակասովետական ագիտացիա ես անում, քո շրջապատում, բարի մարդիկ եղել են, հայտնել են։ Պատկերացնում եք, չէ՞։ Որտեղ պիտի խոսեր, մտերիմների շրջանում։ Այո։ Որտեղ պիտի խոսեր։ Լուր են տվել։ Պարոն Մուրադյան, գոհ եք ձեր դպրոցական տարիներից։
իհարկե, որովհետև ոչ թե դպրոցական տարիներից եմ մի տեսակ գող, որտեղ դպրոցական տարիքում ուզում ես մեծանալ։ Որ այնքան էլ գող չես, էլի, որ չես մեծացել, հիմար էինք, էլի։ Բայց լավ դասատուներ կային։ Այդ դասատուները իսկապես նրանք ունեին բարձր գիտելիքներ, այդ հետո հասկացանք։ Մեզ թվում էր, թե բոլոր դասատուները պետք է այդպեսին լինեն, բայց հետո հասկացանք, թե դրանք ինչ մակարդակի գիտելիքներ էին, օրինակ, մեր ֆիզիկայի ուսուցչի գիտելիքները, հետո մեծացանք, սկսեցին գրքեր կարդալ, գիտահանրամատչելի հեռուստահաղորդումներ, այդ ժամանակ այդպես բաներ չկային։ Եվ հասկացանք, թե նա ինչպես է պատկերացրել, ասենք, ատոմի ճեղքումը, ատոմային բրումբի ստեղծումը, ատոմակայան, էլեկտրակայան, ատոմային, ոնց է բոլորը հասկացել, պատկերացրել, առանձնապես մի դրա համար գրականություն չկա, չէ՞ որ դա համարվում էր գաղտնի գրականություն։ Չմակարդակ է եղել։ Ասեմ անունը, ազգանունը, Բաղդասարյան, արժի այդ տեսակ մարդու անունը տալ, չկա լավոց։ Ռուսաց լեզվի ուսուցչուհի ունեինք, հայուհի էր ինքը, ռուս չէ։ Բայց այնպես էր նա մեզ սովորեցնում, պարապում հետներս, վարժություններ անում, որ հետո արդեն երբ ես ուսանող էի, դե մասնագիտական գրականության շատ մասը ռուսերեն էր ի վերջո, չէ՞։ Ես ազատ եւ թեթև կարդում էի, ասենք, թե «История зарубежной литературы» այդ գիրք։ Ազատ թեթև։ Պրոբլեմ չունեի, էլի, չէի սայթաքում, բառապաշարս բավականացնում էր։ Ուսանողական տարիները արդյոք ձևավորեցին ձեր անհատականությունը, հիմնավոր եք համարում ձեր գործությունը։ Գիտեք, իմ անհատականությունը նախ եւ առաջ ձևավորվել է իմ ընտանիքում եւ մեր փոքրիկ բակում, որտեղ ես խաղում էի մի փոքրիկ շան հետ։ Դրանք անհատականություն ձևավորելու տարիներ են դրանք երեխայի համար։ Տոլստոյն ասում է, որ իմ անձը ձևավորվեց մինչև իմ 5 տարեկանը։ Այո։ Այդպես է ասում։ Ես իհարկե Տոլստոյը չեմ, որովհետև մորուք չունեմ նախ եւ առաջ, եւ չեմ գրել պատերազմ եւ խաղաղություն։ Բայց դա ձևավորում է, բայց ինչ է անում համալսարանը, եթե բախտդ բերել է եւ այդ թվականներին սովորել ես այդ դասախոսների լույսի ներքո։ Ինքը քեզ կատարելագործում է։ Դու կարող ես ունենալ ինքնություն, բայց նա պետք է անցնի կատարելագործման դպրոց։ Այդտեղ մեզ կատարելագործեցին Հրաչյա Ներսեսյանի որդին, Լևոն Ներսեսյանը, որ անտիկ գրականություն էր դասավանդում։ Վաչե Նալբանդյանը, որ մեզ 5-րդ դարի գրականություն էր դասավանդում։ Մկրյանը, որ նարեկացի էր դասավանդում։ Մկրյանը նարեկացի էր դասավանդում։ Դե քիչ չէր, էլի, այդ գանձարանը։ Քիչ չէր այդ մարդկանց հետ տարիներով լինել, լսել, տեսնել, որտեղ միայն խոսել լավ չէ, ժեստ, նստել վերկենալու կուլտուրա, հումոր երբեմն, որովհետև էդ էլ կար, էդ էլ էին անում, որ չձանձրանա ուսանողը։ Այնպես որ դա ես շնորհակալությամբ եմ հիշում այդ ժամանակ, համալսարանական իմ ժամանակը, հետո հիանալի ընկերներ ես ձեռք բերում, մարդկային առումով, ընտիր, բանաստեղծ Հրաչյա Սարուխանը համալսարանում չէր սովորում, բայց նա հատուկ գալիս էր Լևոն Ներսեսյան լսելու,
հատուկ Լևոն Ներսիսյան լսել, դե լեգենդ էր, ամբողջ Երևանում մեկ տարածված էր, էլի։ Ինքը հատուկ դե ինքը նկարիչ էր, Հրաչյան սովորում էր Թելեմեզյանի ուսումնարանում նկարչական։ Ու լավ նկարիչ էր։ Բայց թողնում գալիս էր օրերին, այն օրերին, երբ պիտի Լևոնը դասավանդեր, փախչում գալիս էր, որ լսեր։ Մենք ընկերացանք այդպես։ Մնացած ամբողջ կյանքում։ Արդյոք նպատակասլացեք, ինչն է ձեզ առավոտյան ստիպում վեր կենալ անկողնոց։ Հիմա ստիպում է տարիքը։ Իմ տարիքում շուտ են արցնանում։ Ես երիտասարդ տարիներիս ավելի շատ գիշերային մարդ եմ եղել։ Ինչ որ երիտասարդ տարիքում եմ գրել, գիշերով եմ գրել։ Որովհետև դեկտեմբերի ծնունդ եմ։ Դա կոչվում է աղեղնավոր։ Իսկ աղեղնավորը նետաձիգ է։ Ինքը նետաձիգ է, հմուտ նետաձիգ է։ Այլ ձեր ասած այդ նպատակասլացությունը հավանաբար աղեղնավորի հատկանիշ է։ Նետ է արձակում։ Ինչպես եք անցկացնում ձեր ազատ ժամանակը։ Գիտեք, մի պրոբլեմ եմ ունեցել ազատ ժամանակի քրոնիկ բացակայության, հա, որովհետև ես ի վերջո 4.5 տարի ռեկտոր էի, չէ՞։ Թատրոնի և կինոյի ինստիտուտում։ Այդ նշանակում է, որ դու հազիվ մի կիրակի ես ունենում, նույնիսկ շաբաթ օրը երբեմն զբաղված ես։ Դրա համար այդ տարիներին ես ոչինչ չգրեցի։ Չկա, կենսական ուժ չէր մնում, որ դու մի հատ էլ դեռ գրասեղանի մոտ նստես։ Հետո գիտեք դասախոսը, դրանից առաջ ես դասախոս էի, չէ՞։ Այնքան բառ է ծախսում, բանավոր, որ թղթի համար բառ չի մնում։ Դա էլ է խանգարում գրելուն, շատ է խանգարում։ Հետո երբ այդ ամեն ինչը ըստ կյանքի տրամաբանության ավարտվեց, ես գտա բառ գրելու համար, բառեր գտա գրելու համար և մի շատ կարևոր բան գտա առանց որի չես գրի, լռություն։ Արդեն կար անկյուն, որտեղ դու լռություն չնստում ես, ինքդ քո մեջ, ինքդ քեզ հետ, հեռուստացույց չես նայում, ինչպես տեսնում եք, հիմա այստեղ հեռուստացույց չկա։ Տեսնում ենք։ Չկա։ Խանգարում է պատկերը, երբ դու պիտի գրես, որտեղ քեզ մտապատկեր է պետք։ Քեզ ուրիշի տված պատկերը պետք չի։ Քո մտապատկերն է պետք։ Պարոն Մուրադյան, ինչպես սկսվեց ձեր մասնագիտական ուղին։ Բանասիրությունից կինոգիտություն։ Հա, ես բանասիրության համար չեմ գնացել, չնայած լավ գիտեմ, որտով այնպիսի դասախոսներ ունեինք, որ սովորեցինք նաև բանասիրություն։ Ես գնացել էի, որ գրող դառնայի։ Բայց շատ կարճ հասկացա, որ համալսարանում գրող չեն պատրաստում։ Համալսարանի խնդիրն ուրիշ է, հայոց լեզվի ուսուցիչ են պատրաստում, լեզվաբան են պատրաստում, գիտական խնդիր ունեն մարդիկ, նրանց խնդիրը գիտական է, իսկ իմ ստեղծագործական խնդիր էր, դրա համար ես համալսարանից թաքուն գրում էի, ես առաջին անգամ սկսեցի տպագրվել, գիտեք, թիվը ասեմ չվախենակ, լավեպինդեք նստած, 1969 թվին պիոներ ամսագրում, մանկական պատմվածքներով եմ սկսել, իրար հետևից տպագրվում էի, 4-5 հատ տպագրվել են, մեկ տարվա ընթացքում, այն ժամանակվա գլխավոր խմբագիր Սաղաթել Հարությունյանը շատ էր ուրախացել, որ այդ տարիքի երիտասարդ գրում է մանկապատանեկան, սովորաբար ասում էր մանկապատանեկան պապիներն են գրում, իրենց մանկությունը հիշելով էլի, իսկ ես հիշելու բան չունեի, ես ապրել էի այդ մանկության մեջ, ինչ ապրել էի, են էլ գրում էի, հետո արդեն առաջին գիրքս լույս տեսա, ես արդեն համալսարան ավարտել էի 76 թվականին, հետո անցավել եմ մի որոշ ժամանակ, այն ժամանակ մեզ երիտասարդներից
դժվար էին ընդունում գրողների միություն։ Պետք է կյանքի փորձ հավաքեինք, պետք է այսպես որոշակիորեն այսպես ինքներս մեզ ցույց տայինք, այլ թե մենք որքանով ենք հասուն։ Եվ ուշ ընդունվեցի գրողների միություն։ Ուշ բավականին։ Էդ էլ խանգարեց կինոն, որովհետև ես անցա կինոյում աշխատելու գրականության համար այլևս ժամանակ չկար, կինոն տարավ, եւ ես հաճույքով էի այդպես հա գերի ընկնում, որտեղ շատ հետաքրքիր է։ Աչքի տարած ֆիլմ է նկարահանվում, աչքի տարած ստեղծվում է այդ ֆիլմը, աչքի տարած խաղում են Խորեն Աբրահամյանն ու Սոս Սարգսյանը, աչքի տարած են խաղում։ Դրա համար ես շնորհակալ եմ կինոյին։ Իմ կյանքը շատ հետաքրքիր է եղել այդ թվականներին։ Մալյան է աչքի տարած ֆիլմ նկարում, Դովլաթյան է աչքի տարած ֆիլմ նկարում։ Ես հաջողվեցի կինոգիտության ասպարեզում, ինձ թվում է հաջողվեցի։ Ապա կենթանի կինո պրոցեսի մեջ լինելու արդյունքն է դա։ Դրա համար իմ հոդվածները այսպես չոր գիտական չեն, որտեղ ես որպես կինոգետ կենթանի կինո պրոցեսի ծնունդ եմ, հետո ես սկսեցի ընդհանրապես սիրել կինոն, ես նայում էի, ասենք թե ես Ֆրանսուଆ Տրեֆոյի ֆիլմերն էի նայում, մեծ հաճույքով, Կուրոսավայի ֆիլմերն էի ճապոնացի նշանավոր, հանդիսատեսի համար ասում, ճապոնացի նշանավոր կինոռեժիսոր, նայում էի այդ ֆիլմերը եւ այդ ֆիլմերը ինձ դարձրին այնպիսի մի կինոգետ, որը այդ կինոն ճանաչել է, այդ կինոն մարսել է։ Հետո արդեն իհարկե այդ փուլն էլ անցավ եւ վերադարձա գրականություն, անառակ որդու նման։ Պարոն Մուրադյան, կարողացել եք ձեզ իրացնել ձեր մասնագիտությամբ։ Գեղեցիկ հարցը եւ վտանգավոր, որտեղ գեղեցիկը միշտ վտանգավոր է։ Գիտեք, չեմ դրել իմ առջև այդպիսի նպատակ, այ ես ինձ պիտի իրացնեմ, դա սպորտսմենի նպատակ է։ Այսինքն ճարամարտիկի նպատակ է, ես պիտի 100 կիլո բարձրացնեմ։ Ես չեմ դրել այդպիսի նպատակ, ուղղակի ես աշխատել եմ գրել այնպես, որ ընթերցողը հավատա իմ գրածին։ Հավատա, որ սա իրական է, որ այս մարդիկ հիմա կան, աչքից առաջ շնչում են, խոսում են, քայլում են, տխրում են, ուրախանում են։ Եվ ես նկատեցի, որ հավատում է ընթերցողը, գիտեք, եթե ընթերցող է իհարկե, նկատեցի, որ հավատում է։ Իմ հրաժեշտ վիպակը եղել է, որ մարդիկ կարդացել, հետո ինձ թաքուն խոստովանել են, ասում են ֆինալում լաց եղա։ Եղել է։ Մի օր դեռ գրողների միջինում էի աշխատում, դուրս թեղ, խնդրեմ, մեկին բացեց դուրը, ռուսերեն ասեց, можно, բայց հայ էր, ամբողջ դիմագծերով հայ էր, եկավ, նստեց, ինձ դարձյալ ռուսերենը, բայց ես հիմա հայերեն կասեմ, ասեց, դուք մեր ընտանիքի պատմությունը որտեղից գիտեք։ Ես առաջին անգամ եմ տեսնում, ես երբեք չեմ տեսել։ Ասեց, բաձեր այդ հրաժեշտ վիպակում համար 13 շենքից, որ աքսորում են ընտանիքը, բայց ես այդ համար 13 շենքում եմ։ Ասում եմ, ես մտքումս 13 որոշեցի, որ հենց էլի տարաբախտ թիվ էլի։ Ես նույնիսկ այդ 13 շենքի տեղը չգիտեմ, ասում եմ, ես թիվը հատուկ եմ ընտրել 13։ Պատկերացնում եք, այդ կինը կարդացել է եւ հավատացել է, որ դա իր ընտանիքի պատմությունն է։
Հավանաբար հոգեբանորեն համոզիչ է եղել։ Խնդրում եմ պատմել ձեր ծննդյան օրվա պատմությունը, ինչպես է այդ պատմությունը ձեզ փոխանցվել։ Չէ, որևէ բան չի փոխանցվել, հետո երբ մեծացել եմ ինձ պատմել են, որ դա Դավիթ Բեկ օպերայի պրեմիերայի օրն է մոտավորապես, պրեմիերա էր, թե այդ օրը այդ ներկայացումը բեմի վրա է եղել, բեմի վրա է եղել, այդ օրը այդ ներկայացումը բեմի վրա է եղել, և ի պատիվ, այդ Դավիթ Բեկի այդպես անվանել են, բայց ես մի քիչ երբ որ արդեն մեծացամ, ես հասկացա, ժամանակ որ ծնված ես լինում շատ ես փոքր, չէ, որ ես ծնվել եմ Ստալինի օրոք։ Ահա։ Այսինքն երբ ես ծնվել եմ ինքը դեռ ողջ չէ եղել։ Ճիշտ է, իմ ծնվելուց 3 տարի հետո մահացել է Փառք Աստծո։ Բայց ինքը եղել է Երևանի գլխին։ Իմ մանկության գլխին այդ մետաղյա հրեշը եղել է, պատվանդանի վրա, և չէ, որ իմ ծնողները, հարևանները, շատերը, այդ ճնշման տակ են չի ապրել, բերանները փակ, քիչ խոսող, իրենց վրա զգացող այդ ծանրությունը, ռեժիմի ծանրությունը զգացել են չեն մարդիկ։ Շատ ծանր են տարել այդ հետո սովետականը, որտեղ ստալ օրոք ներգաղթյալ սփյուռքահայերը։ Որտեղ դրանք վերեինկացել եկել էին հաղթանակած սովետական միություն, որտեղ պիտի վերակերտեին իրենց Հայաստանը, եկել տեսել էին աքսոր են գնում, բանտարկվում են, Ալթայ են գնում, սա հաղթահարվեց իհարկե 60-ականներին, արդեն երբ Ստալին չկար, երբ արդեն փոխվեց ներքին քաղաքականությունը պետության, ընդհանուր պետության, սա սկսեց հաղթահարվել, ընդ որում հաղթահարվեց առաջին հերթին արվեստով, ասենք բարև ես եմ նկարահանվեց, դա չէ կարող նկարահանվել երբեք այդ ռեժիմի օրոք, երբեք չէր կարող եռանկյունի նկարահանվել, նկարահանվեց եռանկյուն, վերջի վերջո նռանգույն նկարահանվեց, ժողովուրդ, ինչու չէր կարող այդ ֆիլմը նկարահանվել, գիտեք? Ինչու՞։ Այնտեղ բառ չկա, այնտեղ այնպես բառ չկա, որ ասեն դու հակասովետական բան ասեցիր։ Ֆիլմը ամբողջովին քրիստոնեական է։ Յուրաքանչյուր կադրով, ամբողջ սյուժետային հյուսվածքով է քրիստոնեական։ Փարաջանովի գեղարվեստական համարձակությունը այն էր, որ աթեիստական պետության մեջ նկարահանեց քրիստոնեական ֆիլմ, միակը, և նա հայ էր։ Եվ նա հայ էր։ Պարոն Մուրադյան, սիրում եք ձեր տարեդարձը, ձեր տարեդարձներից ամենահիշարժան օրվա պատմությունը այսօր մեզ կներկայացնեք։ Դուք նկատել եք, որ մարդը իր տարեդարձի օրը սովորաբար առանձնապես չի ծիծաղում, նույնիսկ տխրում է։ Ինչու՞։ Որտեղ մարդը հասկանում է, որ կյանքը անցնում է։ Դա հասկանում է։ Ամենահիշարժան օրը այն էր, երբ ես երբ Վիսբադենի կինոփառատոնից հետո երկու անգամ ա եղել։ Ես մնացել էի, չէի կարողանում Երևան վերադառնալ։ Ինքնաթիռ չկար, որ Երևան վերադառնայի, Հայաստանում բենզին չկար։ Ահա։ Եվ ես ստիպված իմ ծննդյան օրը անցկացրեցի Գերմանիայում, ինքս ինձ հետ։ Եվ ինչպես է։ Գեղեցիկ բան էր, այն որ ասում են նախանորտարյան, նախածննդյան օրերն էին, էլի։ Տոն, գեղեցկություն, գողտրիկ, փոքրիկ քաղաք, ընտիր ճարտարապետությամբ,
Այնտեղ ինձ համար առավոտից ման էի քրիս փոխեցել։ Այս կամ այս սրճարանում սուրճ էի խմում։ Եղավ ծննդյան օր։ Եվ մեկն էլ եղավ, երբ չէի կարողանում Մոսկվայից վերադառնալ։ Տարեվերջ ֆիլմ էի բերել հանձնելու։ Պետք է հանձնեինք Մոսկվայում, որ կինոստուդիան պլանը կատարած լինի, մարդիկ աշխատավարձ ստանան։ Դա այդպես եղավ, որ չկարողացա Երևան վերադառնալ, մի ամբողջ օր անցկացրեցի այերոպորտում իմ ծննդյան օրն։ Այերոպորտում բազմության մեջ։ Ինչ եք կարծում, ինչ հետ կթողնեք հայ գրականության եւ կինոգիտության պատմության մեջ։ Վահ, գիտեք ոնց է, ես Շոպենհաուերը չեմ, որ թողնեմ իմ փիլիսոփայական երկերը պատմության մեջ ինա, գրադարանը մսկան։ Եթե կինոյի մասին ենք խոսում, հա, եթե ժամանակակից հայկական կինոտարածության մեջ կան լավ մասնագետներ, եւ որպես կինոգետ, եւ որպես կինոլրագրող, եւ որպես կինոռեժիսոր, ապա մի քիչ էլ ես նրանց կրթության մեջ ունեմ լումը։ Եվ դա ավելի լավ է, քան ինքդ քեզնով թողնես։ Դա լավ է, որ դու շարունակություն ունես։ Գրականության մեջ չեմ կարծում, որ ես պատմության մեջ հետագից կթողնեմ, բայց ես մի բան գիտեմ, գոլի այսօր, կարճ եմ գրում և ընթերցող ունեմ, կարճ եմ գրում, հավանաբար դա խիտ, այդ խիտ, կարճ, զսպանակված այսպես պատմվածքները ընթերցողի սրտով են, որովհետև դրանք նաև դրամատիկ են, դրանց մեջ որոշակի դրամատիզմ կա այդ խիտ, չէ՞ ժամանակի մեջ կա այդ դրամատիզմը, չէ՞ որ պատերազմ եղավ, և առաջին պատերազմ եղավ, և հետո էլի պատերազմ եղավ, չէ՞ որ այդ բոլորը կնիք է դնում մարդկանց ճակատագրերի վրա, հոգեբանության վրա, հավանաբար մարդիկ կարդացին և տեսան դա այդ պատմվածքներում և երևի մի սերունդ կլինի և երիտասարդ և ոչ այնքան երիտասարդ ընթերցողների, որոնք երևի կհիշեն այդ պատմվածքները, պատմվածքների հետ են հեղինակին։